Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, հարգելի ինդիմություն, բարև ձեզ։ Ուրախ ենք, որ ներկա եք օրվա երկրորդ կեսին, բայց ասեք ինչով եք դուք տարբերվում 8-րդ գումարման ազգային ժողովի ինդիմությունից։ Նեղանալ գնալով, բոյկոտելով, նիստերին չմասնակցելով։ Ես մեծ հույս ունեի, որ այսօր կխոսայի այն մասին, թե ինչպիսի մեծ բոլոր խմբակցությունների հետ մեծ բովանդակային քննարկում ենք ունեցել կառավարության ծրագրի շուրջ, բայց ցավոք սրտի իրականությունը այլ էր։ Բայց նաև մի կարևոր բան պետք է արձանագրենք, որ պարոն վարչապետ, շնորհակալ եմ ձեզ, ընդդիմությունը արդեն նաև ժամանակ է հատկացնում պատմությունը ուսումնասիրելու համար, շատ կարևոր է։ Այստեղ նաև պետք է խոսեմ, որ տարօրինակ ընդվզում եք, հենց խոսք է գնում Կտրիչ Ներսիսյանի մասին, այս մարդիկ առանց փաստարկներ ներկայացնելու կամ խորանալու անմիջապես նեղվում և պաշտպանվում են։ Եթե ես հիմա այդ անունը չհնչեցնեմ, ասեմ, որ նա ինչ որակում էլ, որ այստեղ հնչեցվեց, այո, ինչպես պարոն Ռուբինյանը նշեց, որ նա ավելի բարոյական է, քան այդ կերպար, դուք որևէ ըմբոստություն չեք ցույց տա այստեղ։ Այսինքն ձեր համար անունը հնչեցնելը այդքան կարևոր է։ Ամեն դեպքում շարունակեմ, բայց եկեք ամեն ինչ իր անունով կոչենք, էլի։ Մեղավորի հետևից գիտակցված գնացողները դուք նույնպես մեղավոր եք։ Դուք ըստ էության որպես քաղաքական գործընկեր Կտրիչ Ներսիսյանին կիսում եք իր մեղքերը մի կողմը կուսակրոնության ուխտը մի կողմում կուսակրոնության ուխտը խախտելու, մյուս կողմը ապօրինի գույքը զավթելու և այլ ապօրինությունների մեջ թաթախված լինելու մեղքը։ Էջմիածինը կուսակցության գրասենյակի վերածած ձեր գործընկերոջ հետ հեռանալու եք քաղաքական դաշտից այնպես, ինչպես երեկ այս նիստերի դահլիճից։ Իսկ հիմա ըստ էության, քանի որ մեր պատասխանատվությունը հանրության ոչ թե դատարկ աթոռների հետ կամ առջև խոսելն է, եկեք խոսենք թվերով, փաստերով և ծրագրի մասին։ Այս փաստաթուղթը իրական Հայաստանի անվտանգության ինքնիշխանության զարգացման քաղաքական հայտ է։ Սա մեր երկրի ինքնիշխանության ամրապնդման ճանապարհային քարտեզն է, որտեղ ամեն մի ծրագիր հաշվարկված է պետության երկարաժամկետ անվտանգության համար։ Մեզ համար ինքնիշխանությունը դատարկ լոզունգ չէ, այլ կոնկրետ չափելի արդյունք։ Տնտեսական անկախություն։ Առաջիկա 5 տարում տարեկան 6% աճով և 125,000 նոր որակյալ աշխատատեղով։ Էներգետիկ դիմակայունություն, վերականգնվող էներգետիկայի զարգացմամբ ու նոր ատոմակայանի կառուցման նախագծով։ Երբ խոսում ենք ինքնիշխանության մասին, առաջին հերթին նկատի ունենք էներգետիկ անկախություն։ Այս ծրագրով մենք դնում ենք Հայաստանի էներգետիկ համակարգի ամբողջական վերափոխման հիմքը։ Գործարկվելու է 1000 մեգավատ ֆոտովոլտային արևային կայաններ և 800 մեգավատ կուտակիչ էլեկտրակայաններ, որոնք էապես ավելացնելու են մեր ինքնաբավությունը։ Սոցիալական արդարություն, ապօրինի ծագում ունեցող 2 միլիարդ դոլարի գույքի վերադարձով պետությանն ու համայնքներին։ Այս ծրագրի առանցքում Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, նրա առողջությունը համապարփակ ապահովագրության ներդրմամբ, նրա կրթությունը 300 դպրոցի, 100 մանկապարտեզի և ակադեմիական քաղաքի հիմնադրմամբ, նրա կենցաղային հարցի լուծումը 10 նոր ջրամբարներով և խոշոր քաղաքներով 24 ժամյա ջրամատակարարմամբ և նրա ապագան մրցունակ ու անվտանգ երկրում։ Ուժեղ պետությունը սկսվում է կայացած ինստիտուտներից և սեփական ուժերին հավատացող քաղաքացուց։ Մենք ստանձնում ենք այդ պատասխանատվությունը այս տեսլականը լիարժեք կյանքի կոչելու համար։ Բնականաբար հենց այս տեսլականով, այս ծրագրով գնացել ենք ընտրությունների, ստացել ենք մեր քաղաքացիների վստահության քվեն ու մանդատը։ Հետևաբար մենք լիարժեք աջակցում ենք կառավարության ծրագրին և կողմ ենք քվեարկելու դրան։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը։